Բարև ձեզ, եթերում լուրերն եմ։ Ադրբեջանական հերթական սադրանքի հետևանքով մեկ օր շարունակ փաստացի շրջափակման մեջ է Արցախի Հանրապետությունը եւ ոտնահարված են հազարավոր քաղաքացիների իրավունքները, հայտնում են Արցախի Հանրապետության ներքին գործերի նախարարությունից։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված Հայաստանից Արցախ եկող քաղաքացիները գիշերել են Գորիսում։ Մի մասը այդ թվում կանայք եւ երեխաներ Շուշիի շրջանի Լիսագոր համայնքում։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 12-ին ժամը 10:30-ի սահմաններում ադրբեջանական կողմը, խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ համաձայնագրի դրույթները, մնապահպանական պատճառաբանություններով փակել է Արցախը աշխարհին կապող կյանքի միակ ճանապարհը, ոտնահարելով քաղաքացիական բնակչության կենսական շահերը եւ իրավունքները։ Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղին շարունակում է մնալ երկկողմանի փակ։ Ադրբեջանական հերթական սադրանքի հետևանքով արդեն երկրորդ օրն է, փաստացի շրջափակման մեջ է Արցախի Հանրապետությունը եւ ոտնահարված են հազարավոր քաղաքացիների իրավունքները։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված Հայաստանի Հանրապետությունից Արցախ եկող քաղաքացիները գիշերել են Գորիսում, մի մասը այդ թվում կանայք ու երեխաներ Շուշիի շրջանի Լիսագոր համայնքում։ Մայրուղու փակ լինելու պատճառով մեքենաների կուտակումներ կան Ստեփանակերտի մատույցներում, վարորդներից շատերը գիշերել են մեքենաներում։ Ճանապարհում ենք դեպի Գորիս։ Հենց եկան ճանապարհը կապ, մնացին սաղ գիշեր։ Դեն այսօր էլ անհույս սպասում ենք, էլ տենանք ինչ ազնելու։ Հուսանք լավ ազնելու, էլի։ Պաստորին քանի ժամ ա որստեղ էլ։ Դե ուժ արդեն 13 ժամ, 12 ժամ։ Անորոշ վիճակ ա, ոչ մի բանից էլ որ տեղյակ չենք էլի։ Ոնց որ բոլորը նենց էլ մենք էլի։ Հասա երկրորդ ցուտքն ա, էստեղ ենք։ Դա ինչքան ժամանակա մնալու ենք այդ հարցականը։ Ովքեր են Ադրբեջանից ժամանած այսպես կոչված բնապահպան ակտիվիստները։ Արցախ հեռուստաընկերության մեր գործընկերները հետաքրքրվել եւ առանց դժվարության ծանոթ դեմքեր են գտել, որոնք ժամանակ առ ժամանակ հատուկ ծառայությունների համազգեստով են լուսանկարներ հրապարակել, իսկ ոմանք էլ գորշ գայլերի հետ կապված իրադարձություններում են տարբեր առիթներով երևացել։ Իսկ Շուշիի մատույցներում բոլորովին էլ չեն թաքցնում, որ եկել են ոչ թե բնապահպանական հոգսերով մտահոգված, այլ նույն գորշ գայլերի ցեղասպանական գաղափարներով տարված։ Որքան էլ գայլը գարան մորթի հակնի, ատամները չի թաքցնի։ Արցախն արտաքին աշխարհին կապող միակ միջանցքը փակած ադրբեջանցի այսպես ասած բնապահպաների պարագայում գայլը բոլորովին էլ փոխաբերական իմաստ չունի։ Բնապահպանական լալահարաջ պլակատներով Շուշի քարին տակ խաչմերուկ դուրս եկածները քիչ անց դեմնետեցին կանաչ դիմակը։ Արդեն ոչ միայն հայկական, այլ արտասահմանյան մամուլն է տիրաժավորում ինքնակոչ էկոլոգների ամենատարածված նշանը՝ թուրքական գորշ գայլի խորհրդանիշը։ Նրանց դիմաց կանգնած ռուս խաղապահներին այդ նշանն անծանոթ չէ։ Ի վերջո Սիրիայում եւ այլ թեշկետերում հենց այդ նշանը ցույց տվող զինյալներն են նաեւ ռուս զինվորականների սպանել։ Եվ այսօր այդ նույն նաեւ հայերի ցեղասպանությունը քարոզող նշանն անթակույց պարզած խումբն աշխարհին համոզում է, որ 120 000 մարդու փաստացի պաշարել է շատ բարի էկոլոգիական նպատակով։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հրապարակած տվյալների համաձայն ադրբեջանցիների կողմից Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու փակման հետևանքով շուրջ 1100 մարդ մնացել է ճանապարհին ձմեռային պայմաններում հնարավորություն չունենալով միանալ իր ընտանիքին, այդ թվում 270 երեխա այս պահին իր ընտանիքի կողքին չէ։ Եթե ասվածին ավելացնենք նաև փաստը, որ այսօր բնապահպանական հարցեր բարձրացնող Բաքուն 2 տարի առաջ ֆոսֆորային զենքեր կիրառում Արցախում, ինչն արդեն նաև անկախ փորձագետներն են հաստատել, պատկերն ամբողջական կդառնա։ Ինչպես ֆոսֆորային զենքի կիրառման, այնպես էլ այսպես ասած գորշ բնապահպանական պահպաների մարդասիրական ցեղասպան քայլերի վերաբերյալ գնահատականները միջազգային հարթակներում դեռ միայն դեպքից դեպք են հնչում։ Արմինե Պետրոսյան, Օռլարատվական։ Արցախում գործող երաշտական մշակութային դպրոցների 18-20, որոնք իրենց երկու ուսուցչի ուղեկցությամբ Երևան են եկել մանկական Եվրատեսիլը դիտելու, չեն կարողանում վերադառնալ Արցախ։ Նրանք անորոշության մեջ են, չգիտեն ինչ է լինելու, եթե հանկարծ ճանապարհը չբացվի։ Երեխաների հետ հանդիպել և զրուցել է իմ գործընկեր Տիրուհի Բայբուրցյանը։ Մարտական
ինչպես միշտ, որովհետև մենք չպետք է ցույց տանք, որ մենք թշնամուս վախում ենք, քանի որ դա այդպես չէ, թշնամին է մեզնից վախում, ծնողների համար անհանգստություն կա, դե բայց ծնողներն էլ են ուժեղ, իրանք են մեզ սովորացրել ուժեղ լինել, եւ այդ իսկ պատճառով, այո, մենք չենք վախենում թշնամիներից։ Իրականում սկզբում, երբ որ ասացին, որ ճանապարհները փակվել են, մենք մտածեցինք, որ մի քանի ժամով է կբացվի, որովհետև այդպես հաճախ է լինում Արցախում, որ թշնամիները ինչ-որ բաներ են ուզում անել, այնտեղ ճանապարհը փակվում, բացվում է մի քանի ժամով, բայց այդ օրը մնացինք, երբ որ պետք է ճանապարհվեինք, չճանապարհվեցինք, այդ օրը մնացինք։ Բայց արդեն հաջորդ օրը ասացին, որ դեռ չի բացվել, արդեն այդ ժամանակ անհանգստություն առաջացավ, ինչի այսքան ժամանակ չի բացվում ճանապարհները։ Սաների հետ մեկնել եք Երևան, դիտել մանկական Եվրատեսիլը, հաջորդ օրը, դեկտեմբերի 12-ին առավոտյան, մեքենայում նստել են երեխաները, որ պիտի շարժվեք արդեն, մեզ զանգել են, ասել են, որ բա ճանապարհները եւս մի անգամ փակել են թուրքերը եւ չեք կարողանա մեկնել։ Կանել այնպես, որ երեխաները խուճապի չմատնվեն, ուղղակի դու գիտեք, որ հիմա բոլորի ձերքի հեռախոսքա, բոլորը կարում են այդ նովստին հետևել, հա, իրանք իմանում էին, մանավան 44 օրյա պատերազմը տեսել են, գիտեն այդ ինչ է, հա, իրանց այդ մտահոգությունը կա, որ իրանք մնացել են ստեղ, այս անգամ արդեն իրանք ստեղ են, բայց իրանց ծնողները, իրանց քույրերը, ուրաց եղբայրները ու իրանց հայրերը այնտեղ են։ Հա, մտահոգված են երեխաները, փորձում եք ինչ-որ բանով կինո եք տանում, տանում եք, զբոսնում են բան, որ մի քիչ իրանք տրամադրությունը բարձրացնեն, բայց մեկա։ Մեզնից ամենից փոքրը մասնակիցներից 90-ը ինքնամ մի քիչ վախենում։ Իրան դուխ ենք տալիս։ 10 տարեկան է, 3 անգամ հրավարություն էր եղել, ինքը վախից վերաթռել, ասում էր պատերազմը էստեղ էլ է սկսվել, նենց ինքը ամեն պայթունից, ամեն ձայնից ինքը վերաթռնում ու իր մեջ այդ վախը կա, 10 տարեկան է, բայց ինքը այդ պատերազմի վախը դեռ իր սրտի մեջ է։ Ես շատ անհանգիստ եմ, քանի որ իմ բոլոր ծնողները, իմ ընկերները, եղբայրները հիմա Արցախ են եւ ամեն ինչ կարող է ամեն վարկյանում լինել։ Ես մտածում եմ, որ իրավիճակը կլավանա, հաստատ մենք հաղթելու ենք, ճանապարհները միանգամից բացվելու են եւ մենք կարողանալու ենք վերադառնալ Արցախ, դա հաստատ, ես կարող եմ ասել, դա լինելու է, մենք հաղթել ենք, հաղթելու ենք եւ շարունակելու ենք հաղթել։ Ծնողները զանգում են, մենք ենք զանգում ծնողներին, իրանք չեն ուզում մեզ այսպես խուճապի մատնել, ցենց վայ, ինչա, վայ, ոնց եք, վայ, ինչ խնդիր կա, բան, ցենց անհանգստանում են, գիտենք, որ իրանք էլ են անհանգստանում, բայց ամենքերբ ուզում են ենց անել, որ մեր հանգստությունը պահպանվի, իրանք էլ ցենց ասում լավ է լինելու։ Մայրիկի հետ վերջին անգամ խոսացել եմ, ինքը աշխատանքի էր գնում, ասաց, որ ինչ-որ շորերի հետ խնդիր բան կա, ոնց ինչ-որ խանութ կարում եք գնաք բան, գումար վերցրել էինք, ասացինք, որ եթե ինչ-որ բան լինի, պետք կգնանք կառնենք, բայց դեռ հագուստը հերիքում է, դեռ խնդիր չկա, մենք չենք ուզում իրանց անհանգստացնել, իրանք էլ չեն ուզում մեզ անհանգստացնել, դες դրա համար մենք մեր հարցերը լուծում ենք ու չենք ուզում իրանց անհանգստացնենք։ Ես հաստատ գիտեմ, որ մենք անպայման գնալու ենք Արցախ եւ Եվ սիրտը զգում է մի փոքր անհանգստություն կա մեջիս։ Եթե կորցնենք Արցախը, ապա կշրջենք Հայոց, Հայոց պատմություն։ Yeah.
վերջինք այս բարձը վերջին։ Հինջա։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի նախագահությամբ այսօր հրավիրվել է անվտանգության խորհրդի ընդլայնված նիստ, որի ընթացքում քննարկվել է Ադրբեջանի կողմից Արցախը արտաքին աշխարհի հետ կապող միջանցքի արգելափակման հետևանքով ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակը։ Ընդգծվել է, որ միջանցքի անխափան գործունեությունը երաշխավորված է 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ, որի դրույթները հերթական անգամ խախտում է ադրբեջանական կողմը։ Անվտանգության խորհուրդը որոշել է համապատասխան նամակով դիմել Արցախի Հանրապետությունում տեղակայված Ռուսաստանի խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը, անընդունելի համարելով միջանցքի փակումը, որը բերելու է Արցախում հումանիտար աղետի։ Արայիկ Հարությունյանը շեշտել է, որ Արցախի Հանրապետության իշխանությունները ձեռնարկում են բոլոր հնարավոր միջոցները բնակչության անվտանգության և կենսապահովման խնդիրները լուծելու համար։ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի է ունեցել անվտանգության խորհրդի արտահերթ նիստ։ Նիստին բացի անվտանգության խորհրդի անդամներից մասնակցել է նաև Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը։ Քննարկվել են տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումները, մասնավորապես Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Լաչինի միջանցքում ադրբեջանական սադրանքի վերաբերյալ։ Լաչինի միջանցքի արգելափակումը գործնական արտահայտումն է բազմաթիվ ահազանգերի, որ Ադրբեջանը Լեռնային Ղարաբաղի հայության նկատմամբ ցեղասպանության քաղաքականություն է որդեգրել։ Ադրբեջանական զինված ուժերի կողմից Լեռնային Ղարաբաղի շփման գծում հրադադարի ռեժիմի պարբերաբար խախտումները և սադրանքները Լեռնային Ղարաբաղի հայության գոյաբանական վտանգը ավելի առարկայական են դարձնում։ Ընդգծում ենք, որ միջազգային պարտավորությունների, այդ թվում նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությունով ստանձնված հազդարությունների անշեղորեն կատարումը, ուժի կիրառումից կամ ուժի կիրառման սպառնալիքից հրաժարումը, հրադադարի ռեժիմի խստորեն պահպանումը Լաչինի միջանցքում, ռուս խաղաղապահների հսկողության ներկո տեղաշարժի անխափան իրականացումը առանցքային են Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի քաղաքական հանգուցալուծման, տարածաշրջանում երկարատև խաղաղության և կայունության հաստատման, ժողովուրդների խաղաղ համակեցության համար։ Ողջ միջազգային հանրության, այդ թվում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող և անդամ երկրների հրատապ ուշադրությունն են հրավիրում, որ Ադրբեջանի գործողությունները կարող են հանգեցնել լայնածավալ հումանիտար աղետի։ Ընդգծում ենք Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման միջազգային մեխանիզմների գործարկման կամ վերագործարկման անհրաժեշտությունը և այս նպատակով առաջիկայում խորհրդակցություններ կսկսենք միջազգային գործընկերների հետ։ Արցախի Հանրապետության պետ նախարար քաղաքացիական պաշտպանության պետ Ռուբեն Վարդանյանը այսօր հրատապ աշխատանքային խորհրդակցություն է անցկացրել քաղ պաշտպանության ոլորտում ընդգրկված գերատեսչությունների ղեկավարների և պատասխանատուների մասնակցությամբ։ Պետ նախարար Ռուբեն Վարդանյանը տեղեկացրել է, որ կառավարությունում իր ղեկավարությամբ կստեղծվի օպերատիվ շտաբ, որը գործելու է 24 ժամյա ռեժիմով Ադրբեջանի կողմից Հայաստանի հետ կապող ճանապարհի արգելափակման հետևանքով ստեղծված իրավիճակ աշխատանքների համակարգման նպատակով։ Նշելով, որ իրավիճակը բավականին բարդ է և ըստ էության Արցախը հայտնվել է ադրբեջանական շրջափակման մեջ, պետնախարարը միաժամանակ շեշտել է, որ կառավարությունը ունի բոլոր հնարավորությունները ներուժը այն վերահսկելու համար։ Անգծելով պետական մարմինների առավելագույնը կազմակերպված, համակարգված և կարգապահ աշխատանքը, նա կարևորել է օպերատիվ հաղորդակցության, գերատեսչությունների և վարչական շրջանների միջև արդյունավետ կապի, ինչպես նաև հասարակության պատշաճ իրազեկման ապահովումը։ Գերատեսչությունների ղեկավարները պետնախարարին զեկուցել են յուրաքանչյուրը իրենց ոլորտում իրավիճակը, տեղեկացնելով առկա պաշարների և ռեսուրսների մասին։ Պետնախարարը հանձնարարել է կատարել գույքագրում և տեղեկատվություն տրամադրել հրատապ խնդիրների մասին։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը այսօր հրավիրել է արտահերթ նիստ, նիստին ներկայել Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Օրակարգում ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ ներկայացված Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարություններ, Արցախի ժողովրդին սպառնացող հումանիտար աղետը կանխելու մասին խորագրով։
Հայտարարության տեքստը ներկայացրել է պատգամավոր Գեգամ Ստեփանյանը։ Օրակարգային հարցը քննարկվել էր Գլխադասային հանձնաժողովի նիստում եւ դրական եզրակացությամբ ներկայացվել արտահերտ նիստի քննարկմանը։ Իր ելույթում Արցախի Հանրապետության նախագահ Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետությանը կապող միակ միջպետական մայրուղու փակումը որակել է որպես պետականորեն հստակ պլանավորված միջոցառում։ Արցախի Հանրապետության նախագահ ազգային ժողովի հայտարարությամբ ակնկալում է Հայաստանի Հանրապետության եւ Սփյուռքի մեր հայրենակիցների ներուժի եւ հնարավորությունների օգտագործումը բարձրաձայնելու Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության մասին հարցը։ Խոսելով Արցախում ստեղծված ճգնաժամային իրավիճակից, Արայիկ Հարությունյանը հորդորել է լինել համբերատար, միասնական, խուճապի չմատնվել։ Պատգամավորների ելույթներում շեշտադրումը մեկն էր՝ միասնական կամքի դրսևորում։ Հայտարարության տեքստը ընդունվել է միաձայն։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը հանդես է եկել հետևյալ հայտարարությամբ, մասնավորապես նշելով, որ բնապահպաններ ներկայացողների պահանջները եւ գործողությունները զուրկ են փաստարկված հիմնավորումներից, քանի որ Արցախի Հանրապետության կողմից նախորդ 30 տարիներին հարևան ադրբեջանական տարածքների եւ այնտեղ ապրող բնակչության հանդեպ որևէ էկոլոգիական սպառնալիք չի արձանագրվել, ինչը խոսում է Արցախի Հանրապետության որպես պատասխանատու եւ միջազգային իրավունքի նորմերը հարգող սուբյեկտի մասին։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը փաստում է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական իշխանությունների այս գործելաոճը ձեռք բերված պայմանավորվածությունների, միջազգային պարտավորությունների, միջազգային իրավունքի սկզբունքների եւ նորմերի կոպտագույն խախտում է, որը սպառնում է Արցախին հումանիտար ճգնաժամով ցեղասպանության եզրին հասցնելով մեր ողջ ժողովրդին։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտավոր են ձեռնարկել առարկայական եւ գործունքայլեր Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների միջև անխափան ցամաքային կապի վերականգնման եւ Արցախի քաղաքացիների իրավունքների պաշտպանության նպատակով։ Ակնկալում ենք Ռուսաստանի Դաշնությունից, որպես 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության կողմ եւ տարածաշրջանում խաղաղության եւ կայունության երաշխավոր անհապաղ միջոցներ ձեռնարկել սանձելու Ադրբեջանի առավելապաշտական նկարտումները, որոնք ասկացի տակ են դնում Արցախահայության գոյության եւ իր հայրենի հողում ապրելու իրավունքը, ինչպես նաեւ ռուսական խաղաղապահ առաքելության հեղինակությունը։ Կոչ ենք անում միջազգային կառույցներին եւ ՄԱԿ-ի անդամ երկրներին դատապարտել Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, իսկ անխարգելման նպատակով հրատապ հրավիրել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստ գործնական քայլեր կիրառելու համար։ Դիմում ենք Հայաստանի եւ Սփյուռքի մեր հայրենակիցներին օգտագործել բոլոր հնարավորությունները տարբեր հարթակներում բարձրաձայնելու Ադրբեջանի կողմից Արցախում ստեղծված հումանիտար աղետի մասին տեր կանգնելու Արցախահայության իրավունքների պաշտպանությանը և պատրաստ լինելու այդ ուղղությամբ անհրաժեշտ գործողությունների իրականացմանը։ Արդեն 24 ժամ է Արցախի ժողովուրդը գտնվում է շրջափակման մեջ, կտրված արտաքին աշխարհի հետ հաղորդակցության հնարավորությունից։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Նա նաև նշել է, ադրբեջանցիները կեղծ բնապահպանական պատճառաբանություններով փակել են Ստեփանակերտ-Գորիս ճանապարհը, որը միակն է։ Ստեղծված իրավիճակը հանգեցնում է հումանիտար աղետալի հետևանքների, դադարեցվել է սննդամթերքի, էներգակիրների, դեղորայքի եւ անհրաժեշտ պարենի մատակարարումները։ Հազարավոր մարդիկ գտնվում են մեկուսացման մեջ։ Շուրջ 1100 մարդ մնացել է ճանապարհին ձմեռային ցուրտ պայմաններում, հնարավորություն չունենալով միանալ իրենց ընտանիքներին, այդ թվում 270 երեխա այս պահին կտրված է իրենց ընտանիքներից։ Սա ադրբեջանական էթնիկ ատելության քաղաքականության հերթական դրսևորումն է, որը նպատակ ունի ահաբեկելու Արցախի ժողովրդին գոյաբանական սպառնալիքի ներքո տարբեր կենսական հարցերում զիջումներ կորզելու Արցախից եւ պարտադրելու իր կամքը։ Սրանք մարդու իրավունքների լայնածավալ եւ կոպտագույն խախտումներ են, որոնց վերաբերյալ մինչ այս պահը միջազգային պատշաճ արձագանք չկա։ Ես ակնկալում եմ միջազգային դերակատարների ակտիվ արձագանքը, մարդիկ չպիտի անտեսվեն անկախ աշխարհակաղակական իրողություններից և պետությունների քաղաքական և տնտեսական շահերից։ 270 երեխա Երևանից զմռան ցրտին մնացել է ճանապարհներին։ Թաթոյան հիմնադրամը միջազգային հանրությունից պահանջում է անհապաղ քայլեր ապաշրջափակելու համար Արցախը Հայաստանին կապող Ադրբեջանի կողմից անօրինական փակված միակ ճանապարհը։ Երևանից 2022 թվականի դեկտեմբերի 12-ից առավոտյան ժամը 10:30-ից 270 երեխա զմռան ցրտին մնացել է ճանապարհներին Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը
Ադրբեջանի իբր քաղաքացիական եւ բնապահպանական շարժում ներկայացնող անձանց կողմից փակելու հետևանքով։ Իրավունքի եւ արդարության կենտրոն Թաթոյան հիմնադրամը հավաստի տվյալներ ունի, որ երեխաները թե Հայաստանի Հանրապետության Սյունիքի եւ այլ մարզերից են, թե Արցախի տարբեր բնակավայրերից են։ Երեխաների թիվը հիմնադրամին հաստատել է Արցախի մարդու իրավունքների պաշտպանը։ Ակնհայտ է, որ ճանապարհապակելով տասնյակ հազարավոր խաղաղ բնակիչների մեկուսացման մեջ թողնելը Արցախը շրջափակելը որևէ բնապահպանական նպատակ չունի, այն արցախահայության բնաջնջման ադրբեջանական հանցավոր քաղաքականության մաս է։ Սա ադրբեջանական իշխանությունների հատուկ նպատակն է, Արցախը կտրել Հայաստանից, այլ նաև ահաբեկել եւ մեկուսացնել խաղաղ բնակչությանը։ Երեխաները կտրված են ընտանիքներից, առաջ են եկել ջրի, սննդի եւ բժշկական օգնության հասանելիության լուրջ խնդիրներ։ Հիմնադրամը շեշտում է, որ մարդու իրավունքները եւ հատկապես երեխաների իրավունքները կապ չունեն քաղաքական հարցերի տարածքի ճանաչված կամ չճանաչված լինելու հետ, հետեւաբար հրատապ է, որ հասարակական արձագանք են երեխաների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կազմակերպությունները վերացնելու համար երեխաների միջազգայնորեն երաշխավորված իրավունքների խախտումները։ Միանշանակ է, որ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը փակելը Արցախը հայաթափելու ադրբեջանական հանցավոր քաղաքականության շարունակությունն է։ Այս հայտարարությունը ևս կուղարկվի համապատասխան միջազգային կառույցներին։ Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի մի շարք բուժառուներ գտնվում են ծայրահեղ ծանր և ծանր վիճակում։ Ցուցված են նրանց բուժումը եւ հետազոտությունները շարունակել Երևանում։ Շրջափակման հետևանքով նրանց տեղափոխումը Հայաստանի քաղաքային հիվանդանոցներ դարձել է անհնար, նրանց կյանքին վտանգ է սպառնում։ Այս մասին հայտարարել է Ստեփանակերտի հանրապետական բժշկական կենտրոնի տնօրեն Մհեր Մուսայելյանը։ Արցախը Հայաստանին կապող միջպետական մայրուղու փակման հետևանքով արդեն երկրորդ օրն է կասեցվել է Ստեփանակերտ Երևան և հակառակ ուղղությամբ գործող երթուղիների աշխատանքը։ Վաղարավոտից մեքենայի վարորդը տեղում է, այստեղ նաև ուղևորներն են ոմանք ճանապարհի մասին տեղեկատվություն ստանալու, շատերն էլ նախապես գնված տոմսերը հետ տալու նպատակով։ Երեք վադրությամբ Ստեփանակերտից Երևան մեկնել են երկու հատ Mercedes Sprinter Magnish-ի մեքենաներ, իսկ երրորդ-չորրորդ մեքենաները մնացել են Արցախի Հանրապետությունում, բոլոր քաղաքացիները ներկայացել են կենտրոնական ավտոկայան, իրենց մոտ գտնվող դրամարկղից վերցրած տոմսերը փոխանցվել է դրամարկղ, հետ է տրվել գումարները։ Իսկ Երևանից մեկնող 4 մեքենաները, Mercedes Magnish-ի մեքենաները մնացել են Սյունիքի մարզում գտնվող Գորիս քաղաքում։ Բացի Ստեփանակերտ Երևան և հակառակ ուղղությամբ գործող երթուղիներից, խափանվել է նաև Հրազդան Ստեփանակերտ և Գորիս Ստեփանակերտ ու հակառակ ուղղությամբ գործող երթուղիների աշխատանքը։ Դեպի Հայաստանի Հանրապետություն մեկնող քաղաքացիներից շատերը առողջական խնդիրներով են գնում։ Հանրապետական բժշկական կենտրոնում այս պահին ստացիոնար բուժում է ստանում 123 բուժառու։ Վերակենտրոնացման բաժանմունքում ունենք ծայրահեղ ծանր վիճակում գտնվող 2 պացիենտ, 1-ը 72 թիվ տղամարդը, մյուս 78 թիվ տղամարդը, որը կարիք ունեն տեղափոխման քաղաք Երևան, երեք վիճակը ծայրահեղ ծանրը կարգավորել ենք, մի քիչ հիմա ստաբիլիզացվել է, արդեն ինքը տեղափոխման ցուցումներ ունի եւ կարողանանք հեշտ տեղափոխեն քաղաք Երևան, գտնվում է արհեստական շնչառության սարքի վրա, մյուս հիվանդը հեմոդիալիզի վրա գտնվող հիվանդը, որը կարիք ունի տեղափոխման։ Հիվանդանոցի գործադիր տնօրենը տեղեկացրել է, որ ևս 2 բուժառու պետք է տեղափոխվի շտապ հետազոտման նպատակով, սակայն անորոշ է, քանի որ այսպես ասած բնապահպան ակտիվիստները շարունակում են միջանցքը փակ պահել։ Ունենք նաև հիվանդ, որը 3 իրականացրել է կորոնարո անգիոգրաֆիա և ցուցում ունի շտապ վիրահատման կարիք աորտոկառավարման շունտավորման, որը մենք արդեն խոսել ենք նորք Մարաշ կենտրոնի հետ և իրանք պատրաստ են, ցուցումները կա, որ տեղափոխվի այլ բուժման, այսինքն վիրաբուժական բուժման համար տեղափոխվի նորք Մարաշ քաղաքական նորք Մարաշի կենտրոն։ Այսօր ճիշտ է, մենք ունենք որոշակի դեղորայք, որ մենք կարողանում ենք մի քանի օր, որ մեր բնակցությունը հանգիստ լինի, բայց դա լուրջ քննություններ առաջացնում է, եթե դա կտևի ևս մի քանի օր։
Ստեփանակերտի շտապօգնության կայանում ստեղծված իրավիճակը լուրջ մտահոգություն է առաջացրել։ Բացի այն, որ ծանր հիվաններին Երևան տեղափոխել չեն կարողանում, Շուշիի շրջանի մի շարք համայնքների հետ էլ կապն ընդհատված է, իսկ այնտեղ անհետաձգելի բուժօգնության կարիք ունեցող մարդիկ կան։ Մտածմունքս նա է, որ այնտեղի բնակչությանը, եթե պետք լինի շտաբ բուժօգնության կարիք, ինչպես պետք է սպասարկենք, մանավանդ որ այնտեղ մենք ունենք քրոնիկ հիվանդներ, շաքարային դիաբետով, սիրտանոթային հիվանդություններով, որոնք իրոք մեր կարիքը ունեն։ Դա է մեզ մտահոգում, որ խնդիր առաջացավ, ինչպես թե իրենք ինչպես պետք է մեզ հազանգեն և մենք ինչպես պետք է գնանք և առաջի բուժօգնությունը ցույց տանք հիվանդներին։ Անի Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, Դավիթ Հակոբյան, Օրլատվական։ Ադրբեջանցի զինծառայողները արգելափակել են Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի միջև անցումը, այս մասին Facebook-յան գրառում է կատարել Ֆրանսիայի Բուշ դյու Ռոն դեպարտամենտի խորհրդի նախագահ Մարտին Վասալը։ Եթե միջազգային հանրությունը չարձագանքի հրադադարի ռեժիմի այս նոր խախտմանը, Արցախի հայ բնակչությունը մեծ վտանգի տակ է։ Անցած ուրբաթ մենք հյուրընկալեցինք Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանին, որը մեզ պատմեց իր տարածքի ապագայի վերաբերյալ խորը մտահոգության մասին։ 72 ժամ անց մեր պալատում նրա ելույթը իմաստ ունի։ Եկեք արագ արձագանքենք, գրել է նա։ Այսօր Ազատության հրապարակում տեղի է ունեցել հավաք։ Թումանյանի արձանի մոտ արցախցի երիտասարդները նախաձեռնել էին բողոքի ակցիա Հայաստանը Արցախին կապող ճանապարհի Ադրբեջանի կողմից փակելու կապակցությամբ։ Ազատության հրապարակից ակցիայի մասնակիցները շարժվել են դեպի տարբեր դեսպանատներ։ Սա միջազգային մարդասիրական իրավունքի բացահայտ ոտնահարում է, այն էլ քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ։ Գորի Ստեփանակերտ ճանապարհի փակումը Ադրբեջանի կողմից նաև 2020 թվականի նոյեմբերի Եռակողմ հայտարարության կոպիտ խախտում է, որ ուղեկցվում է տեղում ՌԴ խաղաղապահների նկատմամբ բազմաթիվ սադրիչ գործողություններով։ Թե հիմա ինչի միջով են անցնում Արցախի Հանրապետության քաղաքացիները, որ չունեն հիմա դեղորայք, չունեն առաջին անհրաժեշտության պարագաներ, որ դադարեցված է բաց հարապես մատակարարումը և որևէ ծառայություն հնարավոր չի լինի այնտեղ կազմակերպել։ Իրենց դա հետաքրքիր չէ, որտեվ իրենք հիմա զբաղված են այս շենքում և իրենց գլխամասերում մեկ բանով ընդամենը։ Ուզում են հաշվել, թե քանի 100 հայի կյանքը կբավարարի իրենց շահերի իրագործման համար։ Մեզ անդադար ասում են, որ իրենք մարդու իրավունքները վեր են դասում ամեն ինչից ու բոլորից, բայց հիմա այստեղ ապացուցում են, որ իրենք ոչ թե ՄԱԿ-ի գրասենյակ են, այլ ուղղակի ՄԱԿ-ետ են։ ՄԱԿ-ետստեղ մի այն ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք մեր իրավունքների ու ազատությունների համար։ Հիմա Ռուսաստանի Դաշնությանը իդեմս Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դեսպանատան, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքը պարբերաբար փակելու կապակցությամբ Սույի թվականի դեկտեմբերի 3-ին և դեկտեմբերի 12-ից սկսած Ադրբեջանը խախտելով 2020 թվականի նոյեմբերի 9-ին իր իսկ կողմից ստանձնած պարտավորությունները և միջազգային հումանիտար իրավունքի բոլոր նորմերը շրջափակել է Արցախը Հայաստանի հետ կապող միակ կենսական ճանապարհը՝ Լաչինի միջանցքը։ Շրջափակումն իրականացվել է բնապահպանական կեղծ պատրվակով։ Ադրբեջանն իր սադրիչ և ապակառուցողական գործողություններով ստեղծել է հումանիտար անվտանգային լրջագույն խնդիրներ։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Դաշնակցության Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը ևս գրառում է արել, նշելով, որ Դաշնակցության Հայդատի աշխարհասփյուռ գրասենյակները լծված են Ադրբեջանի ցեղասպան գործողությունները միջազգային հանրությանը ներկայացնելու գործին։ Ուստի առաջիկայում հրատապեն հետևյալ գործողությունները։ Առաջին, բողոքի ակցիաներ տարբեր երկրներում Ադրբեջանի և Թուրքիայի դեսպանատների առջև, երկրորդ, բողոքի ակցիաներ Հայաստանում միջազգային ներկայացուցիչների մոտ և այսօր ՄԱԿ-ի ներկայացուցչության դիմաց ևս հավաք, այնուհետև նամակների փոխանցում Ֆրանսիայի, Ռուսաստանի և Միացյալ Նահանգների դեսպանատներ և երրորդ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ նիստ Ադրբեջանի ցեղասպան գործողությունները դատապարտող հայտարարության ընդունում։
Լեռնային Ղարաբաղի 3 հատվածներում առավել քան տեսանելի են հայկական պատմամշակութային ժառանգությանը հասցված վնասները։ Առաջին հատվածը գտնվում է Շուշի քաղաքում եւ դրա շրջակայքում։ Երկրորդ հատվածը Լեռնային Ղարաբաղի հարավային մասում է, որտեղ նոր ճանապարհներ են կառուցվում։ Վերջին ամիսներին նաեւ Լաչինի շրջանում հայկական պատմամշակութային ժառանգությունը լուրջ սպառնալիքի տակ է։ Անդեմ ցեղասպանության հանցագործության 4-րդ գլոբալ ֆորումի ժամանակ ասել է Քորնելի համալսարանի մերձավոր արևելքի ուսումնասիրությունների ֆակուլտետի ասոցացված պրոֆեսոր Լորի Խաչադուրյանը։ Մենք արձանագրել ենք 5 հաստատված ոչնչացված վայրեր, 7 հաստատված վնասված վայրեր եւ 17 վտանգի տակ գտնվող վայրեր, սկսած այն ժամանակից, երբ Լեռնային Ղարաբաղի երկրորդ պատերազմը սկսվեց։ Մեր բացահայտումները փաստագրելուց հետո մեր զեկույցները ուղարկում ենք ինչպես Ադրբեջանի, այնպես էլ Հայաստանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ազգային հանձնաժողովներին եւ ՄԱԿ-ի հատուկ զեկուցողներին։ Մենք ուղարկում ենք զեկույցներ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտին եւ միջազգային դատարանում Հայաստանը ընդդեմ Ադրբեջանի ներգրավված փաստաբաններին։ Հուսով ենք, որ լայնորեն տարածելով մեր բացահայտումները կկարողանան կանխել հետագա ոչնչացումները, ասել է Լորի Խաչադուրյանը։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի Շենգավիթի նստավայրում այսօր Սիլվայի գործով նիստը հերթական անգամ հետաձգվել է։ Որպես մեղադրյալներ անցնում են Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ նախկին փոխվարչապետ, այժմ Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Գևորքյանը։ Նախորդ մի քանի նիստերը տեղի չեն ունեցել, նիստը սկսվել է տեխնիկական դադարով։ 40 րոպե սպասելուց հետո պարզվել է, որ նիստին հրավիրված անգլերենի թարգմանիչը չի կարողացել ներկայացնել որակավորման վերաբերյալ անհրաժեշտ փաստաթղթերը։ Թարգմանիչը պնդում էր, որ բավարար չափով տիրապետում է լեզվին, սակայն քանի որ խոսքը հատուկ բովանդակության եւ տերմինաբանության փաստաթղթի մասին է, պաշտպանության եւ մեղադրող կողմերը համերաշխորեն հրաժարվեցին թարգմանչի մասնակցության մտքից, դա բացատրելով նրա մասնագիտական որակները փորձնական ճանապարհով պարզելու դժկամությամբ։ Դատավոր Աննա Դանիբեկյանը կողմերին առաջարկեց սկսել կրկնակի թարգմանված փաստաթղթի ուսումնասիրությունը։ Փաստաբանները առաջարկեցին դա անել թարգմանչի մասնակցությամբ։ Վեճի ընթացքում պարզվեց, որ թարգմանչական գրասենյակը, որը առաջին անգամ չխմբագրված տարբերակ էր ուղարկել, չի ճանաչել թարգմանչի որակավորման վերաբերյալ փաստաթղթեր ուղարկել, իսկ ինքը թարգմանիչը կատարում է միայն գրավոր թարգմանություններ եւ չի պատրաստվում մասնակցել նիստերին։ Դատավորը որոշեց գրավոր դիմել դատական դեպարտամենտ, իսկ հաջորդ նիստին ապահովել բանավոր թարգմանությունը։ Հաջորդ նիստը կկայանա դեկտեմբերի 20-ին ժամը 11-ին։ Այսօր տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի խորհրդի նիստ, որի ժամանակ որոշվել է բարձրացնել վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.25%-ային կետով, սահմանելով 10.75%։ Կենտրոնական բանկից հայտում են, որ որոշվել է նաև Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի կողմից տրամադրվող լոմբարդային ռեպոյի տոկոսադրույքը սահմանել 12.25%, իսկ բանկերից ներգրավող միջոցների տոկոսադրույքը 9.25%։ Այս գործարքը կենտրոնական բանկը կիրառում է մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում արկագնաճը զսպելու նպատակով։ Պաշտոնական տվյալներով սպառողական շուկայում 12 ամսյա գնաճը կազմել է 8.8%։ Այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք լուրերի թողարկումների մեր առցանց հարթակներում առայժմ։